Не змінаєте. Արդեն սահմանը որոշվածա իմ մանալով, այ մենք ու դեկանք էսի մեր սահմաննա, այս նրանք մեր ձրկապահնեն են, ինը, սաղ մեր ձրկապահնեն են, ինը ադրբեջանց եք են, ոչ մի խնդիր չկա, ոչ մի պրոբլեմ չունենք, մենք պատրաստ ենք պահել մեր հողը. Или медвежий кров. Смотри, что там смотрим. Суворакан, вахчка, зимворный канадцы, саманы, канадцы, русаканы, что? Мы зимворный, иранцы, кацавы. Вошми вахчка, архангистаном, хетагай, хамар. Ес, авартин, ես կարվի ավարդի շնուհակալչում, որով հետև շատ մարդ կործրեցենք, համա շատ տերետորյա կործրեցենք։ Եմ որ պրիզ է տակում, որ տակ, ուշի, որ տակ, որ շչս ազը։ Պոտի, պոտի։ Կրիվը վեր սկսվալա, իրեք թորը սարայության մեջն։ Մեկը զողվալա հայքս, մեկը վիրավորվալա ենյա Երևան գոսպիտալում, Մուրացան գոսպիտալում, մեկն էլ ենյա ծառայության մեջ։ Իստո պահի, նկարումա։